1878 դարի հունիս ամիս, Բերլինի վեհաժողով, այնդեղ են եվրոպայի մեծամեծները, Գերմանիան, Անգլիան, Ռուսաստանը, Ֆրանսան, Իտալիան, Ավստրո-Հունգարիան, այնդեղ է և Օսմանյան գայսրության պատվիրակությունը, սեղանի վրա է Բալկաններու հարցը, վեհաժողովը եկած է նվազեցնելու ռուսական աստեցիկ ներկայությունը շրջանին մեջ. 1877-ին 1878 դարիներու ռուս սրկական պատերազմի և Սան Ստեֆանոյի թաշնակրի արդյունքներու լույսին դակ։ Այնտեղ է նաև հայկական պատվիրակությունը, գլխավորությամբ Խրիմյան հայրիկի։ Մինչ Բալկանյան երկիրներու պատվիրակները սուրով ու զրահով ներկա են ժողովներուն, հայկական պատվիրակությունը ցերքին ունի թուղթե շերեփ միայն։ Այդ շերեփի համապատասխանալ գստանա իր քաղաքական վարչադրությունը, արի թնձայելով Օսմանյան բռնադիրության, ավելի ևս սրելու իր ժանիքները ու ավելի սանսարցակ կործելու հայությունը ստրուկ պահելու իր քաղաքականության մեջ։ Երկու հազար 9 դարի հոկտեմբեր ամիս, Եվրոպայի մեծամեծները անգամ միևս հավաքված են, այս անգամ Ցյուրիխի համալսարան Զվիցերիա, անդեղ են Զվիցերիո Եվրոպական միության, Ռուսաստանի, Ֆրանսայի և Միացյալ Նահանգներու արդակին գործերու նախարարները, անոնք եկած են լուծելու պատմական քաղաքական գնջիրմը, որ ավելի քան 100 ամյակ մը տակնաբեցուցած է համայն աշխարը։ Այնտեղ է Թուրքիո ներկայացուցիչը Հայաստանի արդակին նախարարին հետ ստորագրելու պրոտոկոլային համաձայնագիրը, որ վերջ պիտի տնե Թուրքիո և Հայաստանի միջև դարիներու անհամաձայնության ու պիտի ծառայե երկու երկրներուն միջև հարաբերության բնականոնացման։ Համաձայնագրի ստորագրումը բողոքի բարձր ալիք մը կհառաջացնե Հայաստանի ու Սփյուռքի տարածքին։ Ավելի քան 130 դարիներ իրար մեկը բաժնեն երկու ասպատմական դեպքերը։ Այդ 13 տասնամյակներու ընթացքին նույն այդ թուրքին ցերկով ինչքան հայու արյուն է թափած, ինչքան հողային, ֆիզիկական, հոգեկան ու մշակութային գորուսներու ենք ենթարկված, ինչքան վերիվայրումներ ենք ապրած։ Չարտ, ինքնապաշտպանություն, կրկին գոտորած, եղբայրության ու հավասարության անվան տակ սուտ խոստումներ, ապա ցեղասպանություն։ Բարդահեղեղ արշալույս, խորթայնացում, աքսոր, քոյության պայքար, հայրենագերդում, կրկին անկախություն, խարխափող վարչակարգեր ու ահա պրոտոկոլ։ Իսկ այս բոլորին մեջ իր ծնունդեն մինչև օրս ամենօրյա ներկայություն եղած է հայ ժողովրդի սրդեն ծնած, անոր փարորության համար ընդմիշտ փափախած, ալեհեր, բայց երիտասարդ հայ հեղափոխական թաշնակցությունը։ Ֆ
Բացեք անոր պատմության էջերը, սխրախորձություններով լեց ունենանոնք, թժնցակ պայմաններում էջ հիմնատրություն, ֆեդայական խումբերու գազմություն, զինում, Ցերկահայաստան քաղքնի մուտք, քյուղերու և քաղաքներու գազմագերբում, բայքարը ստրգամդության ցեմ, հեղափոխական քիր ու քրագանություն, մամուլ, ասկային քաղաքարախոսություն, մակրամաքուր բայքար, աբարաժյա գարխաբահություն, գրիվ միայն վեհ նպատակներու համար, մարդկային արժանապատվության բահբանում, ազատ ու անկախաբրելու իրավունք, ընկերվարական թավանանք, ժողովրդավարը սկզբունքներու պաշտպանություն։ Ահավասիկ տաշնակցությունը, հաստապուն անգաղնիի ձարը, որուն ջյուղերը 119 դարի է անդադար գծլարձակեն բռնակրված Հայաստանի ամեն մեկ անգյունեն, մինչև Սպիրկյան ամեն քաղտոջախ, մինչև մերօրյա Մայր Հայաստան ու Արցախ։ Որ սխրակորձությունը տվել, որը բաց թողել, որ ֆեդային անմահացնել, որը մոռացության տալ, անհամար էր թիվը սահմանը անցնողներուն, տուն չթարցողներուն, անձանոտ զինվորներուն։ Ինչպես չհիշել Սասնո ապստամբությունները, Խանասորի արշավանքը, Բոլսո մեջ Օսմանյան բանկի կրավումը, Ելդզի մահապործը արյունարբու Սուլտան Աբդուլհամիդի դեմ, Վանի ինքնապաշտպանությունը, հայ գամավորական քունթերու գազմությունը, անկախություն գերդող հերոսամարտերը, հայկական ցեղասպանության տահիճներու զգետնումը, Փետրվարյան ապստամբությունը, հայկական քաղուտներու գազմագերբումը, հայթադի անսագարգ հետապնդումը, լրության բադի խզումը, հայկական համայնքներու պաշտպանությունը, Արցախի ազատագրման մասնակցությունը, ամբողջական Հայաստանը ամբողջական հայությամբ կերտելու վսեմ քաղաքարի հետապնդումը։ Մերօրյա Հայաստանի քաղաքական հարթակին վրա կոալիցիոնի անդամ թե ընդդիմություն հայ հեղավորական տաշնակցությունը գմնա բարդի մնալ անխոնջ պաշտպանը հայ քաղաքացիի մարդկային իրավունքներուն, կաշարակերության թեմ պայքարին, տնտեսական փարգավաճման ու հայ անհատի փառորության, մշակութային զարգացման, մտքով ու մարմնով առողջ հայ սերունդներու գերդման։ Այսօր ռեալ պոլիտիկի անվան տակ կարելի է սահման ներփանալ, կիվանակիտական հարաբերություններ վերստեղծել հարևան երկիրներու հետ, ուղվիլ թեպի գաբերու բնականոնացում, սակայն կարելի չէ սակարգության սեղանի վրա տնել ասկային արժանապատվությունը, հայկական ցեղասպանության միջազգային ճանաչման ու հայ ժողովրդի հադուցման անժամանցելիությունը, այսօրվան Հայաստանի ու Արցախի հողային ամբողջականությունը, հողային պահանջադիրությունը և Հայաստանի ու արդաշխարի հայության օրգանական գաբի անկակդելիությունը։ Այսօր Արցախով ու Հայաստանով գշնչե ու գերտնու աշխարհասփյուռ հայությունը ու ծրիվ եկած յուրաքանչյուր հայկական քաղուտի արյան գանչով գսնանի հայրենի հայությունը։ Ոչ ոք չհամարձակի ամբողջական հայության հասկացությունը խնդրո արարգա դարձնել։ Ոչ ոք չհամարձակի ամբողջական Հայաստանի մեր տեսլականը սրբալուծել։